Բարի երեկո, պարոն Սահակյան։ Նախ ընթերցեմ այդ կրթական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի այսօր տարածված հայտարարությունից մի հատված, նշվում են, որ մասնարարապես մտահոգված են այն հանգամանքով, որ դեռևս չունենալով ուսումնասիրության եզրակացությունը տրվում է կանխալ որակում, որը ամենայն հավանականությամբ կարող է բացասական ազդեցություն ունենալ ստացվելիք եզրակացության անաչառության և օբյեկտիվության վրա։ Իհարկե ակնարկում են նախարար Շահրությունյանի այն հայտնի Facebook-յան գիրառումը, հիշեցնեմ դա էլ, IB-ի հետ կապված, հարգելինես, այսօր հանձնարարել եմ կազմակերպել ֆինանսական աուդիտ, դրա արդյունքներից հետո կխոսենք, շարունակում եմ համարել, որ Տեր Մեսրոպը հանրակրթության ոլորտին ամենամեծ վնասը հասցրած մարդկանցից է։ Այսքանը, այսպես նշել է նախարար Արայիկ Հարությունյանը, ինչպես եք մեկնաբանում։ Նախ ձեր ասացին էլ փոքր անդրադառնալ, որովհետև երկու տարբեր կառույցների մասին ենք խոսում, մեկը IB դպրոցն է, որը ևս կարգավիճակի հիմնադրամը շահույթի հետապնդող կազմակերպություն է, և երկրորդ կառույցը դա IB հիմնադրամն է։ IB դպրոցը որպես դպրոց երբևէ որևէ պետական ֆինանսավորում չի ստացվել, ստեղծվել է բարերարների գումարներով և գործում է ծնողների վճարած գումարներով և նաև ևս բարերարների գումարներով, որովհետև հավանաբար գիտեք, որ IB դպրոցի ավակ կոմպոնենտը բացարձակապես սոցիալական կոմպոնենտ է, այլ անկախ ծնողների վճարորդակությունից ցանկացած երեխա ովընթովել այնտեղ սովորում է ստանալով ամբողջական կամ մասնակի կրթաթոշակ, և այս պահին 70% այնտեղ սովորում են բարերարների հաշվի։ Դες որ այս նաև խառնել է տարբեր հիմնադրամների եւ այլը, բայց դա է ուզում ուղղակի հստակեցնել, պետական ֆինանսավորում կա ընդամենը 1 ծրագրի համար IB կրթական հիմնադրամի կողմից իրականացվող, դա Արարատյան բակալավրիատի ծրագիրն է, կամ ավելի պաշտոնական անուն ասենք կրթության գերազանցության ազգային ծրագիրը, որը պետական ծրագիր է, իրականացում է կրթության գիտության նախարարության հետ համատեղ։ Նախարարը նշում է, որ այլևս պետական համակարգը, նախարարությունը չի ֆինանսավորի, գումարներ չի հատկացնի, և դա հայտարարության մեջ գնում էր, որ էլիտար դպրոցներին չի հատկացվի, այսինքն կարելի է հրապարակել այն էլիտար դպրոցների ցանկը, որոնք գումար են ստանում։ Ակնարկվում է նաև ձեր նշած Արարատյան բակալավրիատից։ Արարատյան բակալավրիատը կրթական ծրագիր։ Տեսեք, եկեք փորձեք, ուրեմն ես արդեն եւ որպես նախկին փոխնախարար եւ նաեւ որպես նախկին այդ համակարգում, հա, ղեկավար այդ կրթական հիմնադրամի, փորձեմ ասել, թե ինչ է Արարատյան բակալավրիատը։ Մենք բոլորս ուզում ենք ունենալ լավ կրթություն, կրթական համակարգ։ Երբ որ մենք խոսում ենք լավ կրթական համակարգի մասին, մենք ասում ենք, որպեսզի օրինակի համար, հա, երեխաները ստանան 21-րդ դարի հմտություններ, որպեսզի իրենք ունենան քննադատ մտածելակերպ, լինեն ստեղծագործ, որպեսզի ուսուցիչները եւ տնօրենները համապատասխանեն այլ ворակների, որպեսզի գնահատման համակարգը եւ քննությունները ստուգեն ոչ թե իմացական գիտելիքներ, այլ ստուգեն իրական հմտությունները, կարողությունները եւ այլ։ Այս ամենը շատ լավ է, եւ ցանկացած երկիր աշխարհում բոլոր երկրները դա ուզում են, բայց խնդիրն առնում է, թե ինչպես դրան հասնել, որովհետև ասելը մեկ բան է, բայց իրականացնելը ուրիշ, եւ սա շատ լուրջ մարտահրավեր է։ Հայաստանը այսօր այն քիչ երկրներից մեկն է, որ դա իրականացրել է։ Այսինքն Արարատյան բակալավրիատը դա կրթական ծրագիր է, սկզբից մինչև վերջ, այն, որը բավարարում է հենց այդ խնդիրներին։ Եվ փորձնական է դեռ, չէ՞, այս տարի։ Իհարկե փորձնական է, այս տարի չէ։ Տեսեք, ինքը որպեսզի այդ ծրագիրը կյանքի կոչվի, հասկանանք, այնպես չի լինում, որ ծրագիր են գրում, հա, որովհետև ծրագիրը ամբողջական է, իր գնահատման համակարգով, քննական համակարգով, ուսուցիչների պատրաստման համակարգով, կրթական ռեսուրսներով, դպրոցների կառավարման համակարգով, այսինքն սա մի բան է, որը ստեղծված է։ Երբ որ մենք IB հիմնադրամում ստեղծեցինք դպրոցը 11 թվականին բացեցինք, և այնտեղ կիրառեցինք այդ միջև այդ աշխատած ծրագրերը, և 13 թվականի երկրի ղեկավարության կողմից առաջարկություն եղավ, որ մտածեք, թե ինչպես կարելի այդ լավ որակյալ կրթությունը դարձնել հասանելի Հայաստանի բոլոր երեխաների համար, և այդ ժամանակ ծնվեց Արարատյան բակալավրիատի գաղափարը։ Այսօրվա դրությամբ դա արդեն իրականություն է, այսինքն այդ ծրագիրը, մենք որ խոսում ենք լավ կամ վատ ծրագիրը, միջազգայինորեն ճանաչված է, ճանաչված է տարբեր հեղինակավոր կազմակերպությունների կողմից, օրինակի համար ամերիկյան UK ՆԱՐԿ-ի կամ Քեմբրիջի համալսարանի կողմից, ինչ է դա նշանակում։ Որքան հասկանում եմ, նաև Քեմբրիջի համալսարանի հետ համագործակցելով է ծրագիրը կազմակերպում։ Իհարկե, ծրագիրը, որ իրականացվում է, այստեղ մենք ունենք շատ լուրջ միջազգային գործընկերներ, որոնք ամբիցիայի պատճառով են մտել այս ծրագրի մեջ, որովհետև տեսել են այն մեծ հավակնությունը, որը երկիրը եւ Հայաստանի նման փոքր երկիր իր առջև դրում է։ Եվ սա արդեն շատ մեծ միջազգային նաև кейս է, տարբեր միջոցառումներ ժամանակ դրա մասին նշել են,
որտեղ մենք ընդամենը 18 ամսում իսկ պատմության մեջ ամենակարճ ժամանակահատվածն է, որ մենք կարողացել ենք ստանալ միջազգային ճանաչում։ Ես միջազգային ճանաչման մասին մի փոքր կուզենայի ասել, այսօրվա դրությամբ երեխաները, որոնք հայերենով Հայաստանում ստեղծված ծրագրով հայր ամբողջությամբ այստեղի պատրաստված կրթական ծրագրով հանձնում են քննություններ, ընդունվում են աշխարհի լավագույն բուհեր եւ այդ քննությունների արդյունքները բուհերի կողմից ճանաչել են։ Այս պահի դրությամբ 9 երկրի 36 բուհեր, այդ թվում աշխարհի լավագույն բուհեր, օրինակ King's College-ը կամ Վենայի բժշկական համալսարանը այդ արդյունքները ճանաչում։ Շատերը, այդ թվում նաեւ ներկայիս իշխանությունները իրենց խոսքում շատ են նշում եվրոպական բակալավրիատի ծրագիրը ներդնելու դրա անհրաժեշտության մասին։ Այո, ինչքանով է դա անհամատեղելի Արարատյան բակալավրիատի հետ եւ արդյոք հնարավոր է նաեւ ամեն դեպքում ֆինանսավորման մասին նախ խոսենք։ Տեսեք, խնդիրը եթե այն ծրագիրը ներդրվի, այսինքն արդեն անիմաստ է դառնում Արարատյան բակալավրիատը ֆինանսավորում։ Մենք պետք է հասկանանք, երբ որ ասում ենք այն ծրագիրը ներդրվի, իսկ ով այդ ծրագրի սեփականատերը։ Արարատյան բակալավրիատի սեփականատերը Հայաստանն է։ Դա հայկական ծրագիր է եւ զարգացման կարողությունները եւս Հայաստանում են։ Երբ որ մենք խոսում ենք ազգային ծրագրի մասին, եկեք հասկանանք ինչ է նշանակում ազգային ծրագիր։ Ազգային ծրագիր չի նշանակում, որ դա միայն հայերեն է։ Հայերեն լինելը շատ լավ է, բայց եթե մենք խոսում ենք ազգային ծրագրի մասին, դա նշանակում է երկու կարևոր գործոն պետք է ապահովենք։ Մեկը արդյոք նպատակադրումը։ Պետք է լինի նպատակ Հայաստանի առողջության քաղաքացի ձևավորել։ Եվ երկրորդը, ում ձեռքում է գտնվում ծրագրի բարելավման եւ զարգացման բանալին։ Աշխարհում շատ լավ ծրագրեր կան, կրթական, բայց չկա որևէ ծրագիր, որը նպատակ է դրել Հայաստանի առողջության քաղաքացի ձևավորել։ Դուք անդադար ակնարկում եք հայերենով, այսինքն հայերենով նաեւ հայերենով կարելի է ներկայանալ աշխարհին։ Իհարկե։ Ծրագրի հիմքում դա է։ Ծրագրի հիմքում հայալեզու Հայաստանում ստեղծված կրթական համակարգն է, որը թույլ է տալիս միջազգայինորեն ճանաչված եւ միջազգային չափանիշներին համարժեք։ Այսինքն խնդիրը հետեւյալի մեջ է։ Տեսեք, մենք կարող ենք գնալ ստանալ իրավունք, օրինակի համար International Baccalaureate ծրագրից եւ այստեղ իրականացնել դպրոց, բայց թելադրողը լինում են իրենք եւ իրենք են ասում ոնց պետք է անես։ Երբ որ մենք խոսում ենք Արարատյան բակալավրիատի ճանաչման մասին, մենք խոսում ենք հավասարների ճանաչման մասին, այսինքն քեզ ոչ թե վերադաս կառույցն է գնահատում, որովհետև դու ամբողջ արել ես իր ստանդարտները ու կարող ես իրանը օգտագործես, այլ Քեմբրիջի համալսարանը ասում է հետևյալը, որ Արարատյան բակալավրիատը Հայաստանում ստեղծված ծրագիր է, որը աշխատում է իր ծրագրով, իր մշակած, աշխատում է իր կողմից մշակված ուսուցիչների վերապատրաստման համակարգով, անցկացնում է իր քննությունները հայերենով, հա, սա Քեմբրիջյան չի, բայց ես համարում եմ, որ սա իմից պակաս չի եւ համարժեքը։ Եվ համարժեքությունը Արարատյան բակալավրիատի այսօր երկու հիմնական մեծ համաշխարհային ծրագրերին է դրված՝ դա American A placement-ի եւ անգլիական A level-ի։ Այսինքն դա թույլ է տալիս, որպեսզի երեխաները միանգամից մուտք գործեն։ Եթե ես ճիշտ չեմ հասկանում, դուք ինձ ուղեք։ Այսինքն շրջանավարտը կարող է թեստերը այդ որոնք հանձնելով նա ակադեմի այդ խոշոր կրթօջախներին հանձնել հայերեն։ Իհարկե, հանձնել հայերեն, հանձնել իր դպրոցում։ Ինչու հայերեն հանձնել, ինչով է պատճառաբանվում այդ կրթօջախների համար։ Ինքը հայերենով հասնում է օրինակ մաթեմատիկան, բայց եթե ուսման լեզուն այնտեղ լինելու օրինակի համար Քեմբրիջի համալսարանը անգլերեն, ինքը նաև լրացուցիչ անգլերեն կհասնի։ Այսինքն յուրաքանչյուր համալսարան իր ընդունելության համար ունի իր պահանջները, եթե մարդը գնում է ճարտարապետական, նաև նկարչություն գուցե հասնի։ Հա, բայց խնդիրը նրանում է, որ ինքը այն լեզվով, որով ստացել է կրթություն, վերջում հանձնում է այդ ավարտական քնությունները եւ դրանք արդեն հիմք են ընդունելության համար։ Ինքը ստիպված չի գնալ պատրաստվել նոր քնությունների, պետք չի գնալ հանձնել նոր քնություններ, դպրոցում ստացած իր գիտելիքները դրանք արդեն բավարար են։ Վերադառնանք նաեւ այն ամենին, ինչից սկսեցինք, աուդիտի մասին նախարարը հայտարարել է, աուդիտը հոգաբարձությունների հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը նշում է, որ ֆինանսական չի, որտեղ ֆինանսական աուդիտ ամեն տարի կարծես արվում է, ֆինանսական աուդիտը վերջին 2 տարիներին իրականացվել է մի ընկերության կողմից, ֆինանսական հաշվետվությունների վերաբերյալ աուդիտորական եզրակացությունը եւ ֆինանսական հաշվետվությունը սահմանված կարգով հրապարակված է Հայաստանի հրապարակային ծանուցումների պաշտոնական կայքում, ապա ի՞նչ աուդիտ է սա։ Ուսումնասիրությունը ուսումնասիրությունը գործունեության, քանի որ կա պետական ֆինանսավորում եւ կա պայմանագիր, այդ պայմանագրի շրջանակներում ուսումնասիրություն։ Այստեղ հիմնական խնդիրը նրանում է կայանում, որ դեռ չունենալով ուսումնասիրության արդյունքները, հայտարարում են արդյունքների արդյունքները։
այսինքն արդյունքի մասին հայտարարությունը կա նախապես, մինչև դեռ այդ աուդիտորների կամ ուսումնասիրողների մուտքը հիմնադրամ։ Նախարարությունը իրավունք ունի, չէ՞, վերահսկողություն եւ ստուգումներ իրականացնելու։ Եթե գումարը տվել է, ուրեմն իրավունք ունի նաեւ վերահսկողություն իրականացնել։ Ֆինանսական աուդիտ կարող է հիմա իրականացնել։ Ֆինանսական աուդիտ չի կարող իրականացնել, կարող է գուցե պատվիրել, չեմ կարող հստակ ասել, բայց ֆինանսական աուդիտ յուրաքանչյուր հիմնադրամ, եթե որոշակի չափից անցնում է իր կապիտալը, պարտավոր է անցնել եւ հրապարակել։ Եվ ինչպես դուք նշեցիք, եւ այդ դպրոցը, եւ այդ հիմնադրամը յուրաքանչյուր անցնում է այդ աուդիտը ամեն տարի, որովհետեւ եկեք հասկանանք, որ հիմնական միջոցները այդ հիմնադրամի գոյանում են ի վերջո բարերարներից։ Եվ բարերարները շատ ավելի նրբանկատ են իրաց գումարների նկատմամբ։ Որովհետև եթե չլինի վստահություն, չլինի նաև շարունակականություն այդ ներդրումների։ Իսկ այս պահին, եւ դա ամենակարևորն է, մենք ազանգները նաև այդտեղից ենք ստանում, որովհետև 200-ից ավել բարերարներ կան, որոնք վստահել են եւ տարիներով ներդրվում են, որպեսզի լավ կրթություն հասանելի լինի Հայաստանի եւ Արցախի բոլոր երեխաների համար։ Այն ամենը, ինչը մենք այժմ դիտարկում ենք, տեսնում ենք, դա հակամարտություն անվանել կարող եք։ Ես սենց ասեմ, ես կարծում եմ, որ այս իրավիճակում, երբ որ մենք ժամանակի ընթացքում ունենք լայնա տարած կոռուպցիա, երբ որ աջ ու ձախ կան մսխումներ եւ չարաշահումներ, ես բնական եմ ժամանակին, ոչ հիմա։ Հիմա չասեմ, հա, որովհետեւ եթե հեղափոխության հենց նպատակը դա է, եւ եթե այս ամենը հեղափոխության նպատակը նաև դա բացահայտել է եւ կանխարգելել։ Նա բացահայտել է, դրա համար այսինքն կասկածի տակ հայտնվել է բոլորը եւ կասկածի տակ դնել ամեն ինչը, դա հասկանալի է։ Ու շատ դժվար է հավատալ, որ կարող էր այդ միջավայրում գործել կառույց կամ լինեն անհատներ, որոնք անկեղծ են իրենց գործողություններում հավատացած են գաղափարին, հա, եւ գնում են առաջ։ Ու այը իր գործունեությամբ եւ իր արդյունքներով դրա վառապացույցն է։ Որքանով է լավ, այսպեսի հակամարտությունը ուր կարող է տանել, այսպես ձևակերպել։ Ճշմարտության բացահայտմանը։ Ճշմարտությունը ինչ կա ժամանակում հնարավոր բացահայտել։ Չգիտեմ։ Իրականում չգիտեմ, ինձ համար շատ զարմանալի է, որ բովանդակային քննարկումներ չկան, ամբողջ քննարկումները գնում են Facebook-յան դաշտում, ամբողջ քննարկումները գնում են լայն հայտարարությունների դաշտում առանց որևէ հիմնավորումների, բայց ես անձամբ ես թեկուզ ներկա չեմ եղել որևէ քննարկման ըստ էության, հասկանալու համար, թե ի վերջո ինչ է դրված ծրագրի հիմքում, թե ինչ է այդ ծրագիրը ինձ ներկայացնում։ Տեսեք, հարցը հետևյալն է. կա իրականություն, կա ծրագիր, որը Հայաստանն ունի, որը շատ երկրներ չունեն, գալիս են այստեղ փորձի փոխանակման, կանչում են, որպեսզի IB ներկայացուցիչները գնան դա աշխարհով մեկ ներկայացնեն, այդ փորձով կիսվեն, շատ երկրներ փորձում են այդ փորձը իրենց մոտ կիրառեն, դա կա, դա իրականություն է։ Հիմա երկրորդ խնդիրը նրանում է, ու չենք էլ կարող սա կասկածի տակ դնենք, որտեղ ինքը ունի միջազգային ճանաչում արդեն։ Դա փաստ է։ Հիմա խնդիրը նրանում է, թե ոնց ենք մենք հետագա իմպլեմենտացիա ներառում անում։ Այստեղ կարելի է քննարկել, որովհետև տարբերակները շատ են։ Եվ ի սկզբանե այս ծրագրի մեջ IP հիմնադրամի մտնելը եղել է փոխանցում այս ամիջի։ Նպատակել չի եղել սա անել IP հիմնադրամի միջոցով։ Այսինքն օրինակ շատ կարևոր բան է, որովհետև մեկ-մեկ ասում են, իսկ ինչի IP-ը պետքա պետական ֆունկցիայով զբաղվի, թե չէ։ Հարցական ասա պետական ֆունկցիայով, թե չէ, բայց IP-ը երբևէ չի ուզեցել սրանով զբաղվել։ Եվ կա կառավարության որոշում 14 թվականի հունվարի հունիսի, որ պետք է ստեղծվի, կառավարության որոշումը կա, որ պետք է ստեղծվի պետական հիմնադրամ, որին պետք է հատկացվի այս կրթության գերազանցության ազգային կենտրոն հիմնադրամը, պետք է հատկացվեն գումարներ եւ այդ ամենի չէ լիներ։ Բայց որոշ ժամանակ հետո, ամիսներ հետո կառավարությունը ի դեմս նախարարության այն ժամանակ տարբեր պատճառներով, այդ թվում նաև հավելյալ նոր կառույց ստեղծելու համար գումարներ տնտեսելու նպատակով որոշում կայացրեց հոկտեմբերին արդեն գումարներ տալ IP հիմնադրամին։ Բայց եղավ նաև պայմանավորվածություն, որ որոշակի էտապին արդեն իմպլեմենտացիա է, այս ամբողջը փոխանցվի պետությանը։ Ինչու է էլիտար դպրոցների հետ ասոցացվում IB-ը։ Գուցե նաև վարձավճարի։ Բայց այստեղ իրականում ես չեմ համարում IB-ը էլիտար դպրոց, որովհետև սա շատ կարևոր օրինակ հարց է, որը կարելի է ուղղել նաև կրթության նախարարության, որովհետև չկա էլիտար դպրոցի սահմանում։ Եթե մենք իրար հետ հիմա խոսանք, մենք կարող ենք մեր պատկերացումներով ասենք, բայց եթե նման արտահայտություն անում է կրթության գիտատեսության ղեկավարը, հավանաբար պետք է նաև հիմնվի այն չափանիշների վրա, որոնք որ կան։ Հիմա օրինակ մասնավոր դպրոցներից որոնք են էլիտար, որոնք չէ, ո՞նց է որոշվում։ Էլիտար, եթե նայում ենք հնարավորություններով, ով կար այնտեղ սովորի, իսկ ով ոչ, այդ ավագ դպրոցը ինքը բացառապես բաց
դպրոց է, ցանկացածով կարողանում ընդունելության քննությունները հաղթարել, նա այդտեղ սովորում է։ Անկախ ծնողի ֆինանսական վիճակից։ Մինչ ձեզ այստեղ հյուրընկալել, ես շատ կարճ այսպիսի հարցում իրականացրեցի իմ ծանոթների շրջանակում, ինչ գիտեն այդ դպրոցի մասին։ Շատերը նշեցին, որ բարձր վարձավճար է։ Մենք գիտենք, որ դա բարձր վարձավճարով դպրոց է, հետեւաբար դա ասոցացվում է էլիտար դպրոցի հետ։ Իհարկե, տեսեք, դուք նրա մասին եք խոսում, ինչ որ հասարակության մեջ կա։ Հիմա գուցե մենք ուրեմն վատ աշխատանք ենք արել, որ հասարակության մոտ չի տպավորվել, որ 70% հավաք դպրոցի աշակերտների սովորում են բարերարների հաշվում։ Անդրադառնանք նաև կրթական այժմ, կրթական ոլորտում այժմ տեղի ունեցող գործընթացներին, շատ է խոսվում նաև 12-ամյա կրթության անարդյունավետության մասին, դրա մասին նաև նշում են ներկայիս իշխանությունները, ինչպիսի կարծիք դուք ունեք, արդարացված է ի վերջո 12-ամյա կրթության արդյունավետության մասին է խոսքը գնում, խոսքը ընդհանրապես կրթության անարդյունավետության մասին է գնում։ Եվ Արեթյան Բակարյանը հենց ուղղված է նաև այդ խնդիրներից մեկը լուծելու։ Անշուշտ միակ լուծումը չէ, որտեղ մենք խոսում ենք ավագ դպրոցի կոմպոնենտի մասին, բայց նախարարությունը շատ ծրագրեր են այդ ուղղությամբ մեկնարկել և շարունակվում, և հույս ունեմ, որ կշարունակվեն կրթության որակի փոփոխության, սկսած կրթության ազգային ինստիտուտի վերափոխումից, ուսուցիչների աշխատավարձի բարձրացման խնդիրը լուծելուց, ուսուցիչների ատեստավորման համակարգից և այլ։ 12-ամյա կրթությունը պետք է նայենք, թե որտեղից է հայտնվել։ Նախ ես չեմ կարծում, որ 12-ամյա կրթության փոփոխությունը ունի հեռանկարներ, որովհետև ի վերջո Հայաստանը աշխարհի մաս է և ընդհանուր կա կրթական համակարգ համաշխարհային, որին դու պետք է հաղորդ լինես և ինտեգրվես այդ կրթական համակարգի մեջ։ Դա այսօրվա դրությամբ շատ քիչ երկրներ կան, որ դեռ չեն անցել 12-ամյա կրթության, բայց այդ գործընթացը անխուսափելի է։ Ռուսաստան, օրինակ, անցած տարի ևս անցավ 12-ամյա կրթության։ Դա պայմանավորված է նրանով, որ այն նույն կրթական հմտությունները, որի մասին մենք խոսում ենք, դրանք դարձել են պարտադիր։ Եթե ասենք 1 դար առաջ գրել, կարդալ, հաշվել իմանալը համարվում էր կիրթ, արդեն մարդ եւ ինքը գրագետ մարդ, հա, ասենք ասեմ, եւ այդքանը իմանալով ինքը կարող էր գնալ եւ իր հացը աշխատել, ապա հիմա դա չես կարողանաս։ Եվ մենք տեսնում ենք, որ կա 4-ամյա կրթություն, 7-ամյա, 10-ամյա, 12, որովհետեւ մենք հիմա մրցում ենք գլոբալ աշխարհում, մենք մրցում ենք արդեն ռոբոտների հետ։ Այն հմտությունները, որոնք մեզ պետք են, այդ որ մենք ասում ենք, հա, բարդ խնդիրների լուծման հմտություններ, թիմային աշխատանք, լեզուների իմացությունը, այս ամենը պահանջում է նաև ժամանակ, որը դու պետք է կարողանաս այդ հմտությունները դպրոցում զարգացնես։ Դրանով է պայմանավորված 12-ամյա կրթությունը։ Եվ օրինակ որպես արդյունք նաև ասեմ, Հայաստանում մեր մոտ 12-ամյա կրթությունը այս տարի նոր կունենա առաջի շրջանավարտներ, որոնք 12 տարի են դպրոցում սովորել։ Միջև հիմա օրինակ եմ նույն Գերմանիայի համալսարան պետական ատեստատով երեխաներ ընդունվելու համար, Գերմանիայի համալսարանը ընդունվելու համար պետք է 1 տարի սովորեին մեր մոտ համալսարանում նոր, կամ գնային այնտեղ նախապատրաստական 1 տարի ծրագրով անցնեին, որպեսզի կարողանային ընդունվել առաջի կուրս համալսարանում։ Դա ինչով էր պայմանավորված, որովհետև համարժեք չէր եւ համաչափ չէր այդ կրթական ուղին ճանապարհը։ Մայիսի այժմ պրոյեկտվում է ընդհանրապես։ Այդպես էր, մայիսի 8-ից արդեն Գերմանիա պաշտոնապես հայտարարեց, դա բավականին մեծ աշխատանք տարվեց այդ ուղությամբ, հիմա մեր երեխաները ցանկացած դպրոցից սովորական ատեստատով կկարողանան միանգամից առաջի կուրս ընդունվել։ Դա միայն 12-ամյայով չի պայմանավորված, դա նաև պայմանավորված է որոշակի կրթական այդ գործընթացներով, բայց սա գործընթաց է, որը համաշխարհային է։ Ու նաև անցած կառավարության ժամանակ սա եւս եղել է քննարկել 11-ամյան 1+11, 12-ամյան 1+11 ֆորմատի անցնելու հնարավորությունները, դրա վերաբերյալ հաշվետվություն է արվել, դրա վերաբերյալ եզրակացություն է կայացվել եւ տարբեր միջազգային գործընկերների եւս հանդիպումներում ֆիքսվել է այդ 12-ամյայի առաջացում։ Կան նաև միջազգային պարտավորություններ, ստորագրություններ, վերսկսել ամեն ինչը կարելի է։ Ուղղակի մեկ տեսեք, ամենակարևոր խնդիրը որն է, եւ այսօր դա օրակարգում կրթության նախարարության դրված է, եւ հույս ունեմ, որ դա կիրականացվի, որովհետեւ դա նաեւ Եվրոմիության գրանտային ծրագրերում է մտել, կրթության ազգային ինստիտուտի ամբողջական վերափոխումը եւ նրա նոր ստատուսի հաղորդելը։ Այսինքն մենք ինչ ենք, կրթությունը երկարաժամկետ է։ Դու չես կարող կրթությունը անդադ քանդես եւ կառուցես։ Չես կարող կրթությունը կանգնացնես։ Կրթության բարելավումը նույնիսկ շարունակական։ Ու կրթության վրա չպետք է քաղաքականությունը ազդի։ Չի կարող քաղաքական ուժը, իշխանությունը, հա, վարչապետը կամ նախարարը ամեն նոր եկող քանդել եւ նրույս կառուցել։ Մենք որոշակի շտկումներ կարող ենք իրականացնել։ Քաղաքականությունը իրականացնել, այո, բայց մենք չունենք բովանդակային, հա, կրթական ինստիտուտ, որը կկարողանա պատասխանատուն լինել բովանդակության համար։ Տեսեք, մեր մոտ միջին դպրոցում այսօր երեխաների ծառայաբերվածությունը ուտապես 36 ժամ է։ Դա անիրականանելի է։
որովհետև Եվրոպայում դա 20-24 ժամ է։ Այսինքն յուրաքանչյուր անգամ ինչ-որ նոր առարկա է մտնում, ինչ-որ հմտություն, որը պետք է լիներ հմտություն, մտնում է դպրոց։ Դեվ դա լինում է քաղաքական որոշման հիման վրա, որովհետև չկա ուժը, որը ասի, գիտեք ինչ, մանկավարժորեն սա անընդունելի է։ Եվ ցանկացած փոփոխություններ իրականացնելուց առաջ ամենակարևոր բանը կրթության ազգային ինստիտուտի կայացումն է, որը այսօր օրակարգում է։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, ես հեռուստատողին հիշեցնեմ, որ կրթական ոլորտին այդվում ԱԻՊ դպրոցի կրթահամալիր շուրջը տեղի ունեցողը քննարկեցինք, ԱԻՊ կրթական հիմնադրամի նախկին տնօրեն, կրթության և գիտության նախկին փոխնախարար Դավիթ Սահակյանի հետ։ Հարցազրույցների ձևաչափով երկին այսօրը կշարունակենք րոպեներ անց և կանդրադառնանք նաև Կալիֆոռնիայում հայ ուսանողության նախաձեռնած արշավին։